Միջանցքներում աժիոտաժ է, դահլիճում մասեղ գցելու տեղ չկա։ Բժշկական համալսարանում բացառիկ օր է, աշխարհի ամենահայտնի գիտնականներից մեկը կդառնա բժշկական համալսարանի պատվավոր դոկտոր։ Որպեսի կայանար Հարալդ Զուրհաուզենի Երևանյան այցը, բժշկական համալսարանն աշխատել է 5 տարի։ Աշխարհահռչակ գիտնականը Նոբելյան 6-րդ մրցանակակիրն է, որ Երևան է գալիս բժշկական համալսարանի հրավերով։ Սա փոխում է աշխարհայացքը, դալիս է հնարավորություն նոր համագործակցության, խիստ շարժառիթ է հանդիսանում, էլ ավելի մեծ նվաճումների հասնելու ուսանողներին, ավելի հավակնոտ լինելու գիտության մեջ։ Վիրուսաբանը Նոբելյան մրցանակ է ստացել 2008 թվականին։ Գիտնականի ուսումնասիրությունները հեղափոխական նշանակություն են ունեցել բժշկության ոլորտում։ Հենց բժիշկ Հաուզենն է բացահայտել մարդու պապիլոմավիրուսի ու արգանդի վզիկի քաղցկեղի կապը։ Մեր հյուրը նա բացարձակ կապ չունի պատվաստանյութի հետ, նա բացահայտել է հենց վիրուսը և պատկերացրեք, թե ինչքան մարդու կյանք է փրկվել այն պահից, երբ բացահայտվել է պատճառը, որը բերում է նման ճակատագրական հետևանքների։ Հարալդ Զուրհաուզենը ծնվել է Գերմանիայում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի պատճառով գիտնականը չի կարողացել ստանալ տարական լիարժեք կրթություն, բայց կենսաբանության հանդեպ հետաքրքրությունը 1955-ին նրան բերել է բժշկության ոլորտ։ Հաուզենը սովորել է Բոնի, Համբուրգի ու Դյուսելդորֆի համալսարաններում, ուսումնասիրություններ է իրականացրել Միացյալ Նահանգներում։ 1969-ին վերադարձել է Գերմանիա ու իր հետազոտական խմբի հետ պարզել, որ պերկիտի լիմֆոմայի ժամանակ բոլոր քաղցկեղային բջիջներում կա Էպշտեյն-Բարի վիրուսի ԴՆԹ։ Բժշկության ոլորտում իր ուսումնասիրությունների ու բացահայտումների մասին գիտնականը Հայաստանում պատմում է ապագա բժիշկներին։ Հայաստանում շատ կարճ ժամանակով եմ, բայց այնինչ հասցրել եմ տեսնել, շատ է տպավորել։ Հատկապես տպավորված եմ երիտասարդ հայ գիտնականների ու դպրոցականների հետ երեկվա հանդիպումից, շատ կարևոր հարցեր էին տալիս։ Անվանի գիտնականի հետ հանդիպել է նաև Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը բարձր է գնահատել Զուրհաուզենի ձեռքբերումներն ու փորձը վարակիչ հիվանդությունների կանխարգելման գործում։ Արփի Մուրադյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։